Արդենից կ ձևավորվել են Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների փորձագիտական յենթախմբերը, որոնց կազմավորման վերաբերյալ օրերս Մոսկվայում պայմանավորվել էին երեք երկրների հողվարչապետերը։ Մասնավորապես երկաթուղային, ավտոմոբիլային եւ համակցված փոխադրումների հարցերով խմբում հայկական կողմից ներգրավված կլինեն տարածքային կառավարման եւ յենթակառուցվածքների նախարարության, էկոնոմիկայի, պաշտպանության, նախարարությունների եւ ազգային ավտանգության ծառայության եւ արտաքին գործերի նախարարություն փորձագետներ։ Իսկ ահա Փողադրումների ապահովման այդ թվում անվտանգության ցանհաննային մաքսային սանիտարական անասնաբուժական բուսասանիտարական եւ այլ տիպի հսկողության հարցերով խմբում ներգրաված գրինեն պետական եկամուտների կոմիտեի էկոնոմիկայի նախարարության սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ազգային անվտանգության ծառայության եւ արտաքին գործերի նախարարության փորձագետները։ Իհեացնենք, որ հունվարի 30-ին Մոսկվայում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետել Ալեքսեյ Օվերչուկի, Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայ բելառը դեկտեմբերի 4-ի դական ենթախմբեր։ Նախատեսված է որ այդ ենթախմբերի ենդախ առաջին <տ> նիստը պետք է կայանա մինչև փետրվարի 5-ը։ Որոշվել է նաև Երրակողմ աշխատանքային խմբի հերթական հանդիպումը անցկացնել Մոսկվայում, սակայն ամսաթիվը համաձայնեցվելու է համանախագահների կողմից աշխատանքային կարգով։ Հավելենք նաև, որ երեք երկրների փոխվարչապետերի հանդիպումը այս տարվա հունվարի 11-ին Ռուսաստանի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածության արձանք 44-որիա պատրաստմից հետո առաջին անգամ հանդիպելով Վ Չինյանը եւ Իլհամ Ալիևը Մոսկվայում համատեղ հայտարարություն տարածեցին ըստ որի միջև այս տարվա մարտի 1-ը երեք երկրների ղեկավարներին կներկայացվի Ադրբեջանի ու Հայաստանի տարածքով փոխադրումների իրականացման եւ անվտանգության ապահովման համար անհրաժեշտ նոր տրանսպորտային ենթակառուցվածքների կառուցման ցանկն ու ժամանակացույցը։